Սիրելի հայրենակիցներ, միանշանակ այս համաձայնագիրը, որ մենք քննարկում ենք այս պայմանագիրը, սա ոչ թե ուղղակի մի տնտեսական համաձայնությունների վերաբերյալ փաստաթուղթ է, այլ իրականում սա ցույց է տալիս աշխարհում տեղի ունեցող քաղաքակրթությունների բախումը, որի էպիկենտրոնը այս պահին գտնվում է իհարկե Ուկրաինայում, բայց այնուամենայնիվ սա իհարկե քաղաքակրթությունների բախում է։ Ես պարտավոր եմ այս պահին ցիտել ձեր համար ռուս մտավորականի վերջի հարցազրույցից մի հատված, որը կարծում եմ կբնորոշի, թե ինչպիսի քաղաքակրթության հետ է բախվում այսօր Հայաստանի Հանրապետությունը։ Власти в России слишком много, и она практически бесконтрольна. Массы, во имя и при поддержке которых все как бы совершается, легко купить, завербовать, увлечь, обмануть, так что они в принципе ничего не решают. Помните, в России две напасти, внизу власть тьмы, а наверху тьма власти. Все так и осталось, а мы-то с вами где находимся? А нас нет. Россия сегодня невероятно темная страна, невежественная, и она становится еще темнее, мракобеснее. Это совсем выглядит как катастрофа. И в итоге никто не сможет от этого защититься. Никак, никаким способами, никакими заборами до неба нельзя защититься от этой власти тьмы, даже если она электоральная опора. Эти условные 86% – это как крушение во Внуково-3, когда миллиардер, нефтяной магнат, влияющий на судьбу мира, на своем частном самолете пересекается с русской реальностью, с разгильдяйством, и все. Так что будь ты хоть властелином мира, если ты попадешь в Россию, ты не защищен ни от чего. Са айсорва русастанне. Тук русарен чек хасканум, ха? Са айсорва русастанне, ворин дук цанканум ек антамакцел, айнел антамакцелов, зичел Հայաստանի Հանրապետության սուվերենությունը։ Ինչի եք բղավում, թույլ տվեք։ Հանգիստ, հանգիստ, լեզվի մասին օրենքն եք խախտել։ Դուք շուտով այս ամբյոնից, որ շարունակեք այդպես, դուք էլ եք ռուսերեն շարունակելու խոսել։ Լրացնելով Մաքսային միության այդ փաստաթղթերը ռուսերեն լեզվով, հենց այդպես չեմ խոսում ռուսերեն և ցիտում եմ և ճիշտ եմ անում, կարծում եմ դուք այդ լեզուն լավ հասկանում եք և այդ լեզվով էլ նախկինում դուք եք աշխատել։ Ես խնդրում եմ բանավեճը վերջացրեք, որովհետև դուք խախտում եք լեզվի մասին օրենքը, եթե դուք ռուսերեն պիտի խոսայիք, մեկ օր առաջ ասեք, թարգմանիչ պատրաստենք։ Իմ ժամանակից խնդրում եմ մի հանեք, հա։ Ես խնդրում եմ մի ընդհատեք, շարունակեք։ Հիմա անցնեմ… Ես խնդրում եմ հանգստացեք, շարունակեք ձեր ելույթը։ Հարգելիները, սա ռուս մտավորականի վերջին բնորոշումն է, թե ինչ է տեղի ունենում Ռուսաստանի Դաշնությունում։ Հիմա դուք փորձում եք Հայաստանի Հանրապետությանը տանել անդամակցել, բռնակցել մի միությանը, որտեղ ընդհանուր առմամբ տնտեսություն գոյություն չունի, դուք բոլորդ եք տեսնում, թե ինչ է տեղի ունենում Ռուսաստանի Դաշնությունում, և հենց դուք հասկանալով այս ամենը սպասում եք, որ թե ինչ է տեղի ունենալու հունվարի 1-ից հետո։ Ես պետք է ասեմ մեր հայրենակիցներին, որ այս խորհրդարանը թեպետ հիմնականում կողմ է այս նախաձեռնությանը, բայց այնուամենայնիվ այս խորհրդարանը չի գիտակցում, թե սա ուր է մեզ տանելու։ Բայց մենք հայրենակիցներս պետք է հասկանանք, որ այս ամենի հետ մենք կապ չունենք։ Ըստ էության այս ինչ-որ տեղի է ունենում, հայ ժողովրդի հետ կապ չունի։ Հայ ժողովուրդը այսօր չունի իր ուրույն օրակարգը, որով ինքը առաջնորդվի, չունի իր ազգային գաղափարը,
չունի իր ազգային ծրագիրը, այսպիսի միության անդամակցությունը հենց դա է նշանակում, որ մենք այսօր չկարողացանք ձևակերպել, որն է մեր ազգային ծրագիրը։ Այստեղ խորհրդարանում իմ շատ սիրելի դաշնակցականները, որ ներկայացված են, նույնիսկ իրենք, որը ունի նաև պատմություն կուսակցական, նույնիսկ իրենք այսօր չեն կարողանում ձևակերպել մեր ազգային ծրագիրը։ Փաստացի մենք այսօր հայտնվել ենք նույն իրավիճակում, ինչպես որ Խրիմյան հայրիկն էր նշում։ Այո, մենք մեր երկաթյա շերեփը, որ այս 20 տարիների ընթացքում ինչ որ չափով մեր ձեռքում էր եւ մենք կարողացանք բեկում մտցնել մեր պատմական ընթացքի մեջ, մի փոքր մաս մեր հայրենիքի ազատագրել, այսօր այդ երկաթյա շերեփը մենք փորձում ենք փոխել, այդ թղթե շերեփին ենք տալիս, վերցնում։ Այս համաձայնագրով մեր քաղաքական կուսակցությունները ապացուցում են, որ մենք 20 տարիները կորցրեցինք եւ չկայացանք։ Եվ 20 տարի է, եւ հենց ցավս այն է, որ դաշնակցությունը նույնպես միացել է այս ամենին։ Գիտեք, շատ հուզական է այս պահը, չգիտեմ դուք ինչպես եք մտածում, մի գուցե նաև անտարբեր եք կամ կարող եք ասել դուք բացակայում եք, բայց միևնույն է, եթե նույնիսկ մենք դա ասենք է, բացակայենք էլ, 3 ամիս հետո պատկերացնենք ինչ է տեղի ունենալու մեր հետ։ Այս փաստաթղթերի ներքո, եթե լինի պատերազմական գործողություններ, իսկ դա եղան մի քանի ամիս առաջ, մենք բոլորս էինք գնում սահմաններ, տեսնում, թե ինչ է տեղի ունենում։ Մի քանի ամիս հետո այլ նույն այս Ռուսաստանի դաշնության գործընկերներ, Ղազախստանը, Թուրքիան, Ադրբեջանը, թույլ չեն տալու մեզ գնել համապատասխան ռազմամթերք այլ պետություններից։ Այս պայմանագրի ներքո դա տեղի հենց թույլ չի տրվելու։ Այստեղ շատ վտանգավոր հայտարարություն արվեց պարոն Քոչարյանի կողմից, որ Արցախը Հայաստան չէ։ Շատ վտանգավոր հայտարարություն էր, որ արվեց լսումների ժամանակ այս ամբիոնից։ Դուք պատկերացրեք, ինչ սեպ եք խրում այսօր մեր մեջ, որ Հայաստանի մաս չէ։ Եվ մենք, փաստացի, այս պայմանագրի միանալով անտեսել ենք նաև Արցախի Հանրապետությունը։ Եվ ասում եմ, որ սահմանին մենք չենք բանակցել, այնտեղ չի լինելու մաքսակետ եւ այլն։ Դուք հենց ստորագրեք փաստաթուղթը եւ տեսեք, ինչ պարտադրանքների ներքո ենք մենք հայտնվելու։ Շատ կարեւոր պարտադրանքներ են, որոնք տարածվելու են մեր վրա։ Ովքեր ենք մենք լինելու այս միության մեջ։ Մի փոքր այդ վինտ ենք լինելու, որը ոչինչ մեր շահերից բխող ոչինչ մեզ չի տալու։ Այսպես որ խոսում եք, տնտեսություն չկա Ռուսաստանի Դաշնություն, տնտեսական միության եք անդամակցում։ Ոչ, սա քաղաքական ընտրություն է։ Քաղաքական ընտրություն մի քաղաքական միավորի, որը այս պահին գտնվում է աշխարհի հետ արճակատման մեջ, որը այս պահին տնտեսությունը այդ միության գահավիժում է, եւ մենք այստեղ փաստորեն նորից ընկնելու ենք ոտքի տակ, որը եղել է շուրջ 100 տարի առաջ եւ մենք ինչեր ենք կորցրել։ Հիմա նույն կորուստներն ենք ունենալու։ Այդպես մի մտածեք, նույն այստեղ գործարար մարդ է խոսում, իբրև թե գովում է այդ միությունը։ Հենց առաջինը այս գործարարներին է այդ վտանգը սպառնում։ Առաջի կորուստները հենց գործարարներն են կրելու։ Դուք մի պատկերացրեք, որ Ռուսաստանի Դաշնության այդ օլիգարխների նկատմամբ որ կիրառվում են պատժամիջոցներ, այստեղի նստած օլիգարխների նկատմամբ չի կիրառվելու։ Յուրաքանչյուր օլիգարխ դրա կիրառումից տուժելու է։ Դա էլ հասկացեք։ Քվեարկելուց առաջ այն ինչքան է, որ ձեզ բերման ենթարկեն, դուք մի մասնակցեք, հիվանդացեք, մնացեք տանը, կամ չգիտեմ, այո, եկել եմ կոչ անեմ, իհարկե, հատկապես, այո, հատկապես այն գործարարներին, շատ բարեկիրթ է, խնդրում եմ մի ընդհատեք ինձ, այո, բերման են ենթարկում, դուք չունեք ձեր ներքին, այո, խղճի հետ հաշտ լինելու հնարավորությունը, դուք գալիս եք այստեղ եւ անում եք, այո, այդ պատվերի ներքո հայտարարություններ։ Եթե դուք պատվերի ներքո չգործեիք, դուք
Տիկին Փոստանջան, հարգեք ձեր ընկերների կարծիքը, ավելեմ, որ Արցախը Հայաստանի մաս չէ, Արցախը անկախ պետություն է, որի անվտանգության երաշխավորը Հայաստանն է։